Արևմտյան Ուկրաինայի Ռիվնե քաղաքում գտնվող այս արտադրամասում աշխատանքը շարունակվում է բնականոն հունով, թեև արհեստավորներից շատերը մեկտեղ են պատերազմ։ Մեր ընկերությունում թափուր մնացած աշխատատեղերից 5-ն այժմ զբաղեցնում են ներքին տեղահանված անձինք, և նրանք իսկապես բարձրակարգ մասնագետներ են։ Նախքան պատերազմը Մաքսիմ Կուդրաշովն աշխատում էր Մարիուպոլի խոշոր արդյունաբերական ձեռնարկություններում, իսկ այժմ Ռիվնեում։ Հիմա նորից ես վերջապես նորմալ երազներ եմ տեսնում։ Մինչ այդ շուրջ մեկ ամիս ես միայն մղձավանջներ էի տեսնում, որտեղ ես փախուստի էի դիմում։ Ռուսական զինուժի կողմից գրաված Մարիուպոլում մեկ ամիս ապրելուց հետո Մաքսիմը իր կնոջ Լյուդմիլայի, 7-ամյա դստեր Լիզայի և ընտանին ապաստակի հետ կարողացել է լքել իր հարազատ քաղաքը։ Մեր աղջիկը նապաստակին գրկած վերմակով ծածկված երաժշտություն էր լսում ճանապարհին։ Նապաստակն իրոք շատ օգնեց նրան։ Մենք նրա գլխին ականջակալներ էինք դրել, որ չլսի պայթյունները։ Հետո նույն կերպ թաքնվում էինք նկուղում։ Փոքրիկ Լիզային սփոփող նապաստակը Կուդրյաշովների հետ անցել է դեպի արևմտյան Ուկրաինա տանող բոլոր անցակետերը։ Մեր մեքենայի վրա սպիտակ ժապավեններ էին փակցված երեխաներ մեծ գրությամբ, թեև երևում էր, որ գրկիս երեխա կար, նրանք միևնույն է կրակեցին իմ ուղությամբ։ Մաքսիմն ու Լյուդմիլան մեկ ամիս մնացել էին օկուպացված Մարիուպոլում, քանի որ Լյուդմիլայի տարեցմայրը ծանր հիվանդ էր և խնամքի կարիք ուներ։ Այնուհետև ստիպված ծանր որոշում են կայացրել և փախուստի դիմել, տեսնելով, թե ինչպես է ռուսական զինուժը տուն առ տուն ավերակների վերածում իրենց թաղամասը։ Մարդիկ չէին հասցնում լքել շենքերը։ Նրանք լաց լինելով ցած էին նետվում 7-րդ, 8-րդ և 9-րդ հարկերից։ Մարդիկ իրենց դուրս էին նետում պատուհաններից, քանի որ նրանց տները նայրվում էին և մենք ոչինչով չէինք կարող օգնել։ Լյուդմիլայի մայրը մահացել է Մարիուպոլում, նրա մարմինը հողին են հանձնել հարևանները իրենց տան բակում։ Ռիվնեյում հարաբերական ապահովություն գտած այս ընտանիքը անցելում է թողել պատերազմական վախերի և տագնապների մի մասը։ Դաշնամուր նվագելով հետաքրքրվեցի մեկ տարի առաջ և սինթեզատոր գնեցի։ Իմ հեղինակած ստեղծագործություններից մեկը կոչվում է «Ծովի մեղեդի»։ Ես այն մոնտաժել եմ մեր Ազովի ծովի կադրերի հետ, որը կարամատույցից է նկարահանվել։ Երբ պատերազմը սկսվեց և ամեն ինչ մոխրի վերածվեց ու ավերվեց, այս տեսանյութն ինձ համար դարձավ քաղաքին հրաժեշտալու պես բան։ Ես այն երբեմն դիտում եմ, երբ կարոտում եմ այնտեղի մեր կյանքը։ Thank you.